Կանաչապատման հուակ է ուզում ստեղծել քաղաքային իշխանությունը, իդեպ ասեմ, մենք դրա մասին այս բյուջեի շրջանակներում ենք կարդացել, չենք էլ իմացել, որ այդպիսի բան կա, բայց հավանական է, որ քննարկումներ ունեցել են, որոշել են, որ պետք է առանձին կրկին համայնքային հուակ ստեղծվի, այսինքն մենք ունենք հիմա նոր ստեղծված աղբանության հուակը, գիտեք, աղբանության և սանմակրման, համայնքային ոչ առևտրային կազմակերպությունը, շներից տերջացման, վնասազերծման կազմակերպությունը, որ այս տարի ստեղծվեցին, և ևս մեկ հոակ, կանաչապատման հոակ։ Եվ այս հոակի դա կանխատեսել են իրենք, որ պետք է ունենան, բայց ես ուզում եմ նշեմ, որ այս հոակները բացառապես ստեղծվում են և առանց ավականու որոշումների արկայության այս հոակները չեն կարող լինել։ Սա հարցի մյուս կողմն է, գիտեմ, 57% կքվյարկեն իրենց հոակը կանցկացնեն, սա հարցի մյուս կողմն է, բայց 3 միլիարդ 400 միլիոն դրամ հատկացվել է այս հոակին, ասում են, այդքան է մեզ գումար պետք, և կրկին նույն հարցադրումներն են բարձրանում, 3 միլիարդ 400 միլիոն ինչպես եք հաշվարկել, կրկին 1% նշել եք, որ այս հոակը, որը մենք ստեղծենք, մեզ պետք է 3 միլիարդ 400 միլիոն դրամ։ Երբ հարցնում ես, ասում են, ուզում եք իմանալ մանրամասները, եկեք հարցրեք, ուզեք կտանք։ Բայց որևէ տեղեկանք, թեկուզ բացված, չգիտեմ, բացված լինի, ասի, մենք նախատեսում ենք ունենալ այդ հոակում այսքան աշխատող, այսքան, չգիտեմ, այսքան էտող, այսքան մոտավորապես, այսքան գումար էտողի, գիտեք ինչ որ մի բան պետք է նշել, չէ՞, 3 միլիարդ 400 միլիոն է այդքան փոքր գումար է, ես ուզում եմ ձեզ հարց տալ, երբ որ դուք գնում եք որևէ բանկային, որևէ բանկ, որևէ վարկ վերցնելու, երբ մենք գնում ենք վերանորոգման վարկ վերցնելու, սա շատ պրիմիտիվ մի օրինակ եմ բերում, ձեզնից ինչքան թուղթ են ուզում, դուք արդյոք կարող եք ի վիճակի եք, կամ դուք վճարունակ եք, հա, փաստեր, հիմա երբ որ 3 միլիարդ 400 միլիոնի համար ասում ես, ինչ ձև եք ծախսելու, ասում ա, դե ինչ լինումա գալիս ա, մի բան ասում եք, բա վատա, որ կանաչապատման հոակ ստեղծենք, իհարկե վատ չի, շատ լավա, որ ուզում եք կանաչապատման հոակ ստեղծեք, մենք կողմ ենք քվյարկելու, չէ՞, պարոն Մարիկյան, կանաչապատման գործընթացները մեր քաղաքում ավելի լավացնելու համար, նայած դրամաբանությունը ինչպիսին կլինի, բայց այստեղ էլի չենք հասկանում ինչի համար է այդ գումարները։ Ուղղակի շատ ծիծաղելի է, մենք ունենք կանաչապատ նորաստեղծ այգիներ, և այդպիսի ես ինձ տեմպերով եթե մտածում ենք կանաչապատման մասին, գոնե ամառային այդ սեզոնի ընթացքում կարային եղածը պահպանեն, այսինքն եղածը չպահպանելով նորն են ուզում ստեղծել, ստեղ մի քիչ անընդունելի։